Ես մի բան չեմ հասկանում հայ ժողովուրդ, այսինքն չեմ ուզում ասեմ հայ ժողովուրդ, որովհետև մեծամասնությունից սա չի վերաբերվում, սա վերաբերվում է մի քիչ շատ փոքրիկ տոկոս հայերի, ով որ միանգամից սկսեցին մեղադրել մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանին ամեն ինչի համար, մարդիկ խոսում են, որ նրան պետք է հանել պաշտոնից, սպանել, կախել եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես մի բան եմ ուզում հասկանամ, Էդուք որ ձեր ամերիկաներում նստած կամ եվրոպայում ապրած, ձեր sense ասած luxury կյանքով ապրած, չերյոզ ուտելով ու Domino's pizza-ներ օրրանելով, շատ գիտեմ Քանկուններ գնալով, որ ոչ մի դժվարություն դուք ձեր ոչ մի սաղ կյանքներից մեջ չեք տեսել, ոչ մի ձև։ Դուք ոչ մեծացել եք մութի մեջ, ոչ ցրտի մեջ, գաղափար չունեք սկի այդ 30 տարին, որ շինվում էր այդ երկիրը։ Երբ որ այդ ex Սիլվաց պրեզիդենտները, երբ որ շինում էին մեր երկրին 30 տարի, դուք ինչ խաբար ունեք դրանից, ապրել եք դրա մեջ, չեք ապրել, կողքից մենակ նայել եք, ու հիմա էլ եք կողքից նայում, ձեր դիվաններին նստած բաներ եք տեքստանում, կարծիքներ եք հայտնում, ինչից խաբար չունեք ոչ մի ձև։ Գիտեք ինչ, երբ որ պատերազմը գնում, պատերազմի ժամանակ չեն ասում, որ գլխավորին արի հանենք, բոլոր պարտիաները համաձայնվեն, թե գլխավորը պետք է դուրս գա, այդ ի՞նչ դավաճանություն է։ Այո, դա դավաճանություն է, իմանաք, դա դավաճանություն է, այդ ինչի ոչ մեկ չի արցնում, այդ բայց ո՞նց սենց եղավ, այս կետին ո՞նց հասանք, այդ ո՞նց եղավ, որ 30 տարի ոչ մի զինված պաշտպանություն չկար, բայց 2 տարվա մեջ այս մարդը սկսել է ամեն ինչ առնել, պատրաստվել, որ հանգարց պատերազմ լինի, այդ ինչի՞ է 2 տարվա մեջ ամեն զինամթերք սկսել առնել, թե Ռուսաստանից, թե որտեղից։ Բայց 30 տարին ինչ էր կատարվում։ Հիմա ով է ստեղ պարզվում դավաճան։ Ես չգիտեմ այդ Ռոբերտի ու Սերժի նպատակը ինչ էր։ Միգուցե սննկացնել Հայաստանին այն վիճակի, մինչև բռնեին Ռուսաստանի տերիտորիա սարքեին, դրա համար էի թքած ունեին, թե ինչ կլինի, ինչ չի լինի, փող կմնա տակը, թե չի մնա։ Հետաքրքիր չէ։ Նիկոլն եկավ, իրանց պլաների մեջ քակեց, ասենց ասած։ Ու հիմա միանգամից Նիկոլն է մեղավորվա, այն էր ազգի, մեր ազգի ամենամեծ խնդիրներից մեկը սա է։ Երբ որ բոլորը դուխով մեկի հետևից գնում էին, որպես իրանց սիրված վարչապետ, որպես Velvet Revolution-ի փոփոխություն բերող, հիմա հենց մի բան սխալ գնաց կամ պատերազմը չկարացանք հաղթենք, շատ ուրիշ պատճառներով, բոլորը նավի վրայից թռան, թող կապիտանը սկի, ոչինչ, արի հիմա կապնենք ուրիշ մեկին ու սկսենք մանգալ, թե պատճառներ, թե ոնց Նիկոլը սխալ արեց, ոչ ոնց Նիկոլը ճիշտ արեց։ Ես անձամբ, ես զինվորի մտածելակերպ ունեմ, կա պատերազմ, այնա թշնամին ինձ գալիս է սպանի, իմ գործն է թշնամուն սպանել առաջինը, մինչև ինքը ինձ սպանի կամ իմ ընտանիքին հասնի, ու ես այդ կանեմ, ես չեմ սկսելու մտածել, թե Նիկոլը ճիշտ արեց, թե ճիշտ չարեց, ու իմանաք, այն մարդը, որ Հայաստանի մասին է տենց մտածում, որ Հայաստանի գլխավորին կարա տենց քցի, այսենց շատ լավ իմանաք, ամեն երկրում տենց կանի, Ամերիկա սիրող, Թրամփ սիրող այդ ժողովուրդը, վաղը չեմ հիսոր վիզս կդրեմ, թե Թրամփը ասի, ժողովուրդ, մեզ հեք են արել, զինամթերք չունենք, պրոբլեմ կա, չինացիք եկան կամ ռուսներն եկան, ձենքերը վերցրեք, եկեք կռվեք, վիզս կդրեմ, թե այս նույն մարդիկ նույն պատճառներով չեն սկսի հնարել, որ չկռվեն, դե որ Թրամփը տենց չաներ, պատերազմ չեր լինի, բան մաներից կգնան հետ, ուրիշ երկրում կգնան, էլի դիվաներից կսկսեն խոսալ, դա ժողովուրդ ջան, դա հոգեբանություն է, դա հոգեբանություն է, ու իմ կարծիքով դա դավաճանի հոգեբանություն է, սենց վախտ, պետք է ամուր լինենք, իրար հետ պետք է լինենք, ոչ թե գնաս պարլամենտը ջարդես, արա թուրքը ընդը ուրախության մեջ վառվում, աս սալուտներ են անում աշխարհում, իսկ մեր հայերը պարլամենտն են կոտրում, հա, ու վերջը վերջով չի նշանակում, որ ամեն ինչը կործանվեց, հողեր կա, որ էլի մերնա, Ստեփանակերտը էլի կարա անկախություն ստանա, Ռուսաստանի զորքը կդրվի, կարողա այս ամեն ինչը վերջանա, վերջ-վերջով խաղաղության մեջ ապրենք, ու մի բան էլ, այդ որ ասում եք Նիկոլը որոշեց պատերազմը կանգնացնի, այդ դու կարծում եք Նիկոլը զարթնեց առավել շուտ ու ասեց, օ, գիտեք ինչ, ես գտա, որ պետք է պատերազմը կանգնացնել, արա Նիկոլը խոսում է գեներալների հետ, Նիկոլը շրջապատված է բոլոր այդ արմիայի
գլխավորների հետ, մասնագետների հետ։ Խի դու կարծում ես, որ վաղը պատերազմ սկսի։ Թրամփը պետք է հելնի սկսի ասի, «Այս տանկը ստեղ դրեք, այս սամարոտով ստեղ թռցրեք»։ Խի Թրամփը չունի իր շրջանի, իր շրջապատի մեջ մասնագետներ զինված ուժի, որ իրան պետք է ասեն, գտնում ենք սենց, գտնում ենք անենց։ Հիմա ի՞նչ տարբերություն Նիկոլ թե Թրամփ։ Ինքը պարզա անձամբ ես իմ military, ես իմ ինչ մասնագետ չի, որ ասի սենց կռվենք թե անենց։ Պարզ չի, որ այդ մարդը կարծիքներն է հարցրել բոլորի զինված ուժերի, գեներալների, կապիտանների եւ այլն, ու բոլորով իրար հետ միասին եկել են այդ համաձայնության, որ միտք չկա շարունակելու, որտեվ եթե 1500 հոգի մահացել է մեր ջահելներից, ուզում ես 8000 հոգի է մահանա, մեկը չեն հաղթելու, ավելովա սենց համաձայնության գանք։ Իսկ ով որ ասում է իզուր տեղը այդ 1500-ը մահացան, իզուր տեղը չի, մի մոռացեք, մեր վրա հասել էին, մեր վրա հասել էին, ու մենք սկսել ենք պաշտպանվել, ու պաշտպանվել ենք այնքան, ինչքան կարացել ենք։ Այնպես չի, որ մենք սկսեցինք այս պատերազմը ու հիմա հարց եք տալիս, թե ինչի այդքան իզուր տեղը գնացին մահացան։ Ոչ մի բան իզուր տեղը չի, քո վրա որ հասնում են, դու սկսում ես պաշտպանվել, ոչ թե մյուս թուշը 10 քեզ մի հատ է սիլեն, հետո էլ ասես, դե լավ, ի՞նչ միտք կա, ասում են, ինչ եք ասում, հաղթելու ենք, բա ի՞նչ ասենք, տարվելու ենք, հաշտակ տարվելու ենք, էդ իպտի ձեր դուխելներ զինվորին, ասաց ասենա, հիմա, մանավանդ հիմա, թշնամին ուրախանումա, որ տեսնում այս վիճակը Հայաստանում, իրար միացեք, հայեր, իրար միացեք, ուշքի եկեք,